աղքատ ու ձուկ բռնողը։ Մի մարդ շատ աղքատ ալել, մի օր սարբեր ակենըմ, գնամ աշխատանք գտնի, մեկ էլ մի մարդ հապտահմ, ասմա, դուր ես գնամ, նայլ թե, աղքատ մարդ եմ, գնամ եմ մի գործ ճարեմ, ասմա, արի ինձ հետ գնանք ձուկը բռնենք, ես աղքատը դրա հետ գնամ ձուկն եմ բռնում, էդրիգ ու բոլ ձուկ աբերեմ տուն, ռեխեքը լավ ուտում են, էքսի օր էլ ետ գնամ ձկնորսի կուշտը, իրար հետ գնամ են մին ձուկ բռնելու, ձկնորսն ասմա, Երեք տեսար, ես վենց թորը գցեցի, նայլ թե հա տեսա, ասմա, դե առ, ես օր էլ դու գցի, ես օր էլ քու հերտնա, մի օր դու գցի, մի օր էլ ես, ես աղքատը թորը գցմա թե չէ, մի մեծ ձուկնա բռնում, ես աղքատը էլ ետ ձգանը գցմա ջուրը, էն ձկնորսը տենըմա, ասմա թե, էխ էն ձգանը բրախեցիր, ես քեզ բերել եմ ձուկ բռնես, թե ձգների հետ խաղանես, դե գնա կորի, Ես մարդը տեղից գնամ ուրիշ տեղ, վերել էդ գործ գտնի, ճմփին մի ուշաբ մի կով աղաք հարած գալիս ա, ուսերը աղաքին կանխնում, ես մարդին ասմա թե, ես վերդի ես գնում, նայլ թե, աղքատ մարդ եմ, 5-6 քորփ արեխա ունեմ, մի զատ չկա որ ուտեն, գնում եմ մի գործ ճարեմ, աշխատեմ, ռեխանցս մի հանգով պահեմ, ուշաբն ասում ա, ես կով օրեկան մի վենց կովկիթը լիքը կաթնա տալի, արտամ, կթի թող ռեխը քուտեն, մչե մի տարի, տարին թմամի, ես կգամ քեզ հարց կտամ, թե պատասխանը տվիր, էտ ակովը կթողեմ քեզ, թե չէ, քեզ ուտիլտեմ, ես մարդ ընգնում ա մտքի մեջ, տանեմ թե չտանեմ, մեկ էլ ասմա թե, տոջյան դամը, հլա մի տարի ռեխը քզ լավ կապրեն, մչե տարին թմամիլը կամ կովը կսատկի, կամ կովատերը, կովը բերը մատում, Ռեխեք ուրախանում են, կովի ճակատը պաչում են, խոտ են քաղում, բերեմ դնեմ կովի աղաքին։ Մարդը կնգանն ասմա թե, աղջի, արի կովը կթի, կնիկը մի պղինձ աբերում, կթվում, պղինձը լցվում ա, համակաթը գետի պես գալիս ա, մարդը տանում ա դրդակըմ, բերեմ կթմ, էլի ա լցվում, սրանք մնում են զրմացած, իրեք հետ պղինձը լցնում են, ես կովը օրեկան իրեք պղինձ կաթնա տալի, Սրա ռեխեքը բոլ, բոլ, կաթը, մածունը, կարաք ուտում են, մի ղոլիցն էլ ծախում են, թե տարին վենց հանցկենում, սահանքել չեն գլխի ընկնում, թե վենց տարին անցկացավ, տարին թմամումը, ես մարդը կնգան նասումա թե, ակնիկ, սհե, սհե բանը ալել, ըսոր ուշաբը գալտի, դրանք էտ օրը բոլորն էլ սկի մեջ են ըլու, ռիգունը մի ղոնախա գալի դրանց տուն, ասմ թե, մի տեղ կտակ ինձ ես քշեր, Նրանք էլ ասում են թե, աղբեր ջան, սհե բանա պտահել, ես ուրուշաբը գալ տիմես կուլտը, դու խիմես հետ անտեղի գնաս կորչես, գնա ուրիշ տեղ գտի ընդիկած, ես մարդն ասում ա թե, բան չի կա, ինձ դրան տակին մի տեղ տվեք, ես նրա հարցերին կպատասխանեմ, ես մարդին բերում են ներս, հաց բան են ուտում, քնել ու վաղտը ասում ա թե, իմ տեղը դրան տակին գցեցեք, ասում են, չէ աղբեր ջան, ղոնաղ մարդ ես, Խեն քուտեղը դրան տակին գցեմ։ Ասմա չէ, դրան տակին գցեցեք։ Վերուշաբը հարստա թե չէ, ես շուտ լսեմ ձեռած պատասխանը։ Ցրատեղը դրան տակին գցում են։ Ատի էլ քնում ա, քշերվա մի վախտը ուշաբը գալիս ա դուռը թակը։ Ղոնախն ասում ա, «Էդ ով ես»։ Ասում ա, «Ուշաբն եմ, եկել եմ»։ Սա ասում ա, «Ես էլ եմ եկել»։ Ուշաբը թե, «Դու որտեղից ես եկել»։ Ղոնախն ասում ա, Օխտը ծովի են կողմից եմ եկել, ուշաբը թե, հալբած ծովը պուջ ուրեր, նայլ թե, ինչ պուջ ուր, տնաքանդ, արծիվը մի ամսմա, անջաղ մի ծերիցը մի ծերը կթրչի, բալքի էտ արծիվը պուջ ուրեր լել, ա տնաքանդ, ինչ պուջ ուր, ամեն մի թևը մի քաղաք կծածկի, նայլ թե, բալի քաղաքնա պուջ ուրը լել, չէ տնաշեն, Մի լավ, քու հավան կացած ձին, մի ամսմա անշաղ էդ քաղաքի 4 կուրը պտի դգա։ Բալի ձին քուրակ ալել, չէ, ինչ քուրակ, նրա կաշին, որ քերթ են, օխտը հար իր տղամարդի վերարկու կլեր։ Բալի էդ մարդի գրեխա են ալել, չէ, ինչ ռեխա, ակլորը վետերի տակին կանչմա, երանք իմանում չեն։ Նայլ թե, բալի էդ մարդի քար են ալել, չէ, ինչ քար, Բախրեն քոլմը փրշտում ա, նրանք ձենը մանում են։ Ուշաբել կարմ չի բանասի, տենը մա կոտրն ընկավ, թողը մա գնամ, կովը մնում ա աղքատին։
Լիսանը մա թե չէ սա ասում է. Դե մնացեք բարի, ես գնացի, ասում է. Ախպեր, դու ով ես, ասա վեր մենք էլ քուլավութինը փոխը ետ տանք. Նալ թե, ես են ձուգն եմ, վեր բռնեցիր, էլ ետ ջուրը գցեցիր. Դրա մհար էլ ասել են լավութին արա գցի ծովը, թե ծովը մանավեջ, ձուկը հոկամանա.